Ավելի մեծ բարոյական խնդրի առաջ են կանգնացել սահմանադրական դատարանի այն անդամները, ովքեր կերտված ընտրությունները վավերացրել են իրենց վճիռներով։ Հայ ազգային կոնգրեսի իրավական հարցերով պատասխանատու Արմեն Խաչատրյանը հակադարձում է սահմանադրական դատարանի անդամ Ալվինա Գյուլումյանի այն գնահատականին, թե բարոյական չի համարում ՍԴ անդամները հրաժարականի դիմաց, մինչև իրենց պաշտոնավարման ավարտը ստանան աշխատավարձ։ Ալվինա Գյուլումյանը երեկ ազատության հետ հարցազրույցում հայտարարել էր նաև, թե չի կարող նայել 100 000 դրամ ստացողների աչքերին, որոնց հարկերի հաշվին ինքը չաշխատելով մինչև իր պաշտոնավարման ավարտը ստանա մոտ 700 000 դրամ աշխատավարձ։ Այս նախագծի հեղինակ արդարադատության նախարարությունն է։ Օգոստոսի 8-ից նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը, որի անցումային դրույթով, եթե 2019 թվականի օգոստոսի 1-ից մինչև հոկտեմբերի 31-ը սահմանադրական դատարանի դատավորը հրաժարական տա, մինչև իր պաշտոնավարման ժամկետի լրանալը կշարունակի աշխատավարձ հավելավճար ստանալ, կպահպանվեն սոցիալական երաշխիքները։ Ալվինա Գյուլումյանի խոսքերից վրդոված Արմեն Խաչատրյանը հիշեցնում է իր ձևակերպման ոչ բարոյական գործընթացները, որոնց անմիջական մասնակից է եղել Ալվինա Գյուլումյանը։ Գյուլումյանը 2003 թվականից մինչև 2014-ը եղել է մարդու իրավունքների եվրոպական դատանի դատավոր։ Սովորաբար օրենքները բարձրաստիճան պաշտոնյաների համար սահմանում են, հա, մինչև որոշակի տարի կամ մինչև ծմա մասնագիտական ստաժից ելնելով սոցիալական ապահովման միջոցներ։ Հիմա եթե վերադառնանք անբարոյականության, այդ, հա, իր նշած, ես ավելի անբարոյական բաներ կար, որ կնշեի։ Դրանք Հայաստանի գործերով մարդու իրավունքների դատարանում չքննարկված, խոչընդոտված ընդդիմումներն են, մասնավորապես մարտի 1-ի գործերով, մասնավորապես կուզենայի ավելի, հա, նշեի զոհերի կյանքի իրավունքի խախտման գործով տարիներ շարունակ այդ գործը մարդու իրավունքների եվրոպական դատարանում մնաց եւ ի վերջո բացահայտվեց, որ Հայաստանի ներկայաց չի գործուն մասնակցությամբ են այդ գործերը հետաձգվել, դրանց քննությունը հետաձգվել։ Ավելի կարևոր, հա, բարոյական խնդրի մասին կուզենայի հիշեցնել, Ալվինա Գյուլումյանի աչքի առաջ տեղի ունեցել իշխանագողություններ, հա, մի քանի անգամ եւ ի պաշտոնե ինքը փոխանակ իրավական եւ բարոյական գնահատականներ տալու, այդ իշխանագողությունները օրինականացրել է սահմանադրական դատարանի վճիռներով, կողմ քվեարկելով դրանց։ Պաստաբան Կարապետ Բադալյանն էլ է տարակուսած, որ սահմանադրական դատարանի անդամը նախագծին գնահատականներ է տալիս բարոյականության եւ հատկապես հարկատուներին խնայելու տեսակետից։ Հիշեցնում է, դեռևս 1 տարի առաջ Ալվինա Գյուլումյանը հայցադիմում էր ներկայացրել վարչական դատարան ընդդեմ սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարի, պահանջելով իր աշխատավարձի 130%-ի չափով ավելի քան 800 000 դրամ հավելավճար։ Չի կարող նայել 100 000 դրամ ստացողների աչքերին, իսկ ինչի էր անցյալ տարի ինքը դիմում վարչական դատարան եւ փորձում էր իր աշխատավարձին, իր ՍԴ անդամի աշխատավարձին ստանալ հավելավճար 840 000 դրամի չափով ամսական, ինչի էր դիմում։ Եթե իր աշխատիրին դա չէր հասնում, ինքը փորձում էր օրենքը այնպես մեկնաբանել, որ ինքը բացի իր բարձր աշխատավարձից ստանա նաեւ հավելավճար ամսական։ Իհարկե վարչական վերաքննիչ դատարանը մերժեց Ալվինա Գյուլումյանին, հայտնելով, որ կներեք, բայց դուք օրենք սխալ եք մեկնաբանում եւ նման իրավունք դու չունեք։ Եթե ինքը այդքան բարձր բարոյական գերազանցության կերպարի տեր է, ապա ինչու էր դիմում նման քայլի։ Հիմա չի համաչում, երբ որ նայում է 100 000 ստացող անձանց աշխատավար ստացող անձանց աչքերին։ Ես վստահ եմ, իր գործընկերները չեն կիսում եւ գործընկերների շատերը նման մտադրություն ամենայն հավանականությամբ հայտնել են, թե չէ պատահական չէ լինի։ Այսինքն պատահական չի, որ նման նորմա ձևակերպել, նման անցումային դրույթա ձևակերպել։ Խնդրու առարկա նախագիծը հանրային քննարկման է ներկայացված մինչև օգոստոսի 26-ը, որից հետո քննարկումը կշարունակվի խորհրդանում։